ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման ցանկանում է կրճատել պետական ծախսումները, դրանով իսկ փորձելով փոքրացնել երկրի հսկայական պարտքը։ Հակառակ դեպքում, ասում է նա, երկիրը կկանգնի տնտեսական լուրջ վտանգի առջև։ Այսօր, երբ աշխարհը ուշադրությամբ հետևում է ԱՄՆ-ում տնտեսական վերականգնման ուղղությամբ իրականացվող քայլերին, Օբաման հորդորում է կոնգրեսի հանրապետականներին և դեմոկրատներին մի կողմ դնել գաղափարական տարաձայնությունները և միասնաբար կանգնել աճող պակասորդը լրացնելու աշխատանքներում։ Այսօր, երբ երկրի պարտքը կազմում է $14 տրիլիոն և շարունակում է դեռևս աճել, քչերն են լավատես, որ իրադրությունը շուտով կփոխվի։ Ինչպես ԱՄՆ-ի ֆինանսական ծառայությունների Standard & Poor's ընկերության տնտեսագետներից Դեյվիդ Բյուրզն է ասում, երկրի տնտեսական իրավիճակը երկու շաբթի օրը կայունից բացասական հարթակին տեղափոխելու որոշում կայացվեց այն պատճառով, որ պետական ծախսումները շարունակում են աճել և դեռևս վստահ լինել չի կարելի, որ կոնգրեսը կամ վարչակազմը կգան որևէ համաձայնության եկող մի քանի ամիսներին կամ մինչև հաջորդ ընտրությունները։ Հանրապետականները ցանկանում են ծախսումները մեկ տասնամյակի ընթացքում կրճատել $6 տրիլիոն, ինչի համար հարկավոր է, ասում են նրանք, կրճատել առողջապահության և սոցիալական այլ բնագավառներում պետական ծախսումները։ Օբաման առաջարկում է պարտքը կրճատել և նշված բնագավառներից կրճատումներ իրականացնելով և հարուստ խավից գանձվող հարկերը բարձրացնելով։ Իսկ եթե հանրապետականներն ու դեմոկրատները չկարողանան գալ համաձայնության, ինչպես վելուցաբաններն են ասում, այն կունենա ցավագին ազդեցություն երկրի վրա։ Եթե ԱՄՆ-ն կորցնի պարտքերը փակելու բնագավառում իր ԱԱԱ, այսինքն ամենաբարձր գնահատականը, պարտք վերցնելու տոկոսադրույթները կբարձրանան բոլորի համար, դոլարը կթուլանա, ինչպես նաև աշխարհում անկում կապրի ԱՄՆ-ի ֆինանսական ակտիվներից օգտվելու հետաքրքրությունը, ասում է PIMCO ներդրումային գործակալության գործադիր տնօրեն Մուհամեդ Էլ-Էրյանը։ Գերմանացի տնտեսագետներից Օլիվեր Ռոթի խոսքերով կայունից բացասականի տեղափոխման հանգամանքը միայն դեղին քարտ է ցույց տրված ԱՄՆ-ին, որն այժմ ունի ժամանակ մտածելու համար շարունակել այսպես, թե փոխել արտաքին պարտքի նկատմամբ վարվող քաղաքականությունը։ Իսկ ահա ԱՄՆ-ի կառավարությունը ծրագրում է այս տարվա ընթացքում ծախսել $1.5 տրիլիոն, ինչի արդյունքում Standard & Poor's ընկերության տնտեսագետների խոսքերով առանց հատուկ ծրագրի ԱՄՆ-ն իր ԱԱԱ գնահատականը կկորցնի 2 տարվա ընթացքում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։